Նա Սարգիսն է, նա իմ ապագաներն է։ Ես ասեմ, որ ես ասեմ, ես ասեմ, որ Սարգիսը դեռ ամուսնացած չէ։ Ես սիրելով Սարգիսի մարդկային բնավորությունների գիծը, նրա այդ մարդկայնությունը, անկեղծությունը, միամտությունը, աներ ջան։ Ես մտածում եմ, որ նրա պտուղը, նրա նրա պտուղը, ի աղջիկը կժառանգի ձյաձ Սարգիսի հատկանիշները և կունենա նույն բնական գեղեցկությունը, ինչ որ Սարգիսը։